Հայաստան եկող մասնավոր տրանսֆերտները նվազել են։ Ձեր մեկնաբանմամբ որոնք են դրանց պատճառները ու սա ինչպես կազդի հասարակության վրա։ Որ տրանսֆերտները տիպակասեն դեռևս անցյալ տարի ռուսական տնտեսության մեջ տեղի ունեցող իրադարձությունների արդեն հուշում են, որ այդպես էլ կլինի։ Եվ նույնիսկ բյուջեի քննարկումների ժամանակ ավելի մեծ թվերի մասին են խոսում։ Հիմա արդեն ամփոփվել է հունվարը, երբ որ հունվարի թվերը նայում եք, հունվարին ամբողջ տրանսֆերտները պակասել են 45%-ով, իսկ Ռուսաստանից եկող տրանսֆերտները 50-ից մի քիչ ավելի տոկոս։ Եվ այս միտումը շարունակվել է, որտեղ մեր վերջին տարիների այդ մասնավոր փոխանցումների առուցի բաժինը 90%-ը գալիս է Ռուսաստանից, իսկ Ռուսաստանի այսօրվա սոցիալ-տնտեսական վիճակը այնպես ինչ որպեսզի այնտեղ մեր բարեկամ ընկերները, ովքեր փոխանցումները կատարում էին, կարողանան իրենք իրենց կարիքները բավարարեն եւ մի բանով այդ հոգան այստեղ իրենց բարեկամների ծանոթների կարիքները։ Եվ այդ պատճառով յուրահատուկ իրավիճակում ենք մենք հայտնվում ենք, որտեղ Հայաստանի տնտեսության ամբողջ վերջին տարիների զարգացման տրամաբանությունը կամ հիմնական լոկոմոտիվը, այսպես կարող ենք ասել, հենց հանդիսանում են տրանսֆերտները։ Հայաստանի կառավարությունը կամ իշխանությունները չունեն այլ հնարավորություն կամ այլ տարբերակ, որպեսզի փոխհատուցեն այն գումարները, որոնք պետք է չկան։ Ինձ համար զարմանալի է, որ մինչև այսօր կառավարության ներկայացուները այդ հարցի պատասխանը չեն տալիս եւ ընդհանրապես անցել է 2 ամիս, մենք 3-րդ ամիսն ենք արդեն մտնում, բայց Հայաստանում ստեղծված տնտեսական այս ցանր վիճակի երկերի մասին որևէ խոսք չկա։ Սա կբերի ներկայանքի կենսամակարդակի իական նվազման, սա կբերի ուղղակի տնտեսության մեջ ոչ թե ճաշճացման, այլ ճգնաժամային երևույթներ, մի ուրիշ վտանգավոր երևույթ կա, որ մենք, քանի որ նաև Հայաստանի 14 թվականը այդ առումով շատ բացասական էր, ներդրումներ չկան, ներդրումներ փաստորեն այս տնտեսական վիճակում էլի չեն լինի, իսկ եթե ներդրումներ չկան, դա նշանակում է հետագա 2-3 տարիներին արդեն տնտեսական աճի կանխատեսում կամ որևէ տնտեսական աճի նախատեսելը անիմաստ է դառնում։ Եվ հաջորդ վտանգի առաջ ենք մենք կանգնում, հատկապես սոցիալական եւ դեմոգրաֆիական խնդրի, որը վերաբերում է արտագաղթին։ Մի քանի ոլորտ առանձնացրեք, որոնց վրա հատկապես կանդրադառնա, վատ իմաստով կանդրադառնա այս տրանսֆերտների նվազումը։ Առաջին հերթին այս առևտուր սպասարկում շատ ամիջական։ Մեր մոտ ստացվում է, որ ուղղակի տրանսֆերտները գալիս են առօրյա հոգսերի հոգալու համար, եւ հիմա այդ մարդիկ, ովքեր որ այդ գումարները ստանալու են, չեն ստանալու։ Եվ այդ մարդիկ ինչ ծրագրեր ունեն, կապված առօրյա նորից եմ կրկնում սպառման հետ, դրանք կկրճատվեն։ Կարող եմ արդեն նախատեսում հեռուստացույց մեքենա, կահույք, այսինքն երկարաժամկետ օգտագործման ապրանքներ առնել, դրանք չեն լինի, այդ շուկայում խնդիրներ կառաջանան։ Առօրյա կենցաղային կենցաղում փորձեն գնել ավելի էժան ապրանքներ, ավելի թանկ սննդամթերքի այդ սեգմենտը կնվազի սպառման ծավալները, կգնան ավելի թեթև, ավելի ցածր գին ունեցող, այսինքն սպառման ծավալները էական կկրճատվեն։ Նույնը վերաբերում է ծառայություններին, ծառայության բնագավառներում սկսված, ասենք, վերցրեք մեր սովորական առօրյա հեռախոս, որ օգտագործում ենք, սկսեն ավելի քիչ օգտագործել։ Այսինքն մարդիկ բոլորը կանցնեն տնտեսման ռեժիմի։ Եվ այդ տնտեսման ռեժիմը ինքը բացասական ազդեցություն կունենա տնտեսության զարգացման վրա։ Եվ դա նշանակում է, որ նույնքան բանկերի ծառայություններից օգտվելու հնարավորությունները խիստ կսահմանափակվեն։ Դա նշանակում է, որ ֆինանսական բանկային համակարգում ունի դուրս խնդիրներ կառաջանան, որը առանց ներկային հիմա դրանք կկավենան։ Այս պայմաններում արդեն մարդիկ էլ հնարավորություն չեն ունենա եւ կստացվի, որ նրանց ծառայություններից է չեն օգտվի, սա իր բացասական հետևանք կունենա։ Հետագայում դա արդեն իր ազդեցությունը կունենա եւ գյուղատնտեսական եւ արտոնաբերության, ինչու՞ չէ, ամենա նաեւ մեր միշտ ցավոտ հարցը 2009 թվականից հետո շինարարության բնագավառը։ Մենք վերաբերվում ենք այն կրթության բնագավառում, սա էլ վտանգավոր երևույթ է։ Այսինքն, երբ որ շղթայական նայեք, ի վերջո այս ամեն ինչը մեր կյանքի բոլոր բնագավառների վրա այսպես տեմպես կազդի։ Կառավարության արչև այսպես դժգոհ մի նոր զանգված է ավելացել հայ միգրանտներն են, ովքեր ինչ-ինչ պատճառներով չեն կարողանում մուտք գործել Ռուսաստան։ Իրենք մեր տրանսֆերտների աղբյուրն են փաստորեն։ Հիմա իրենք պատրաստակամ են այստեղ մնալ, աշխատել, գոնե ապրելու համար հարմար պայմաններ ստեղծել։ Այս առիթից օգտվելով ինչ լուծման բան արվում է։ Չէ, դա շատ ավելի դուրս խնդիր է, որովհետև եթե մենք խոսում ենք նաև տրանսֆերտների պակասության մաս պակասելու մասին, նաև ես նշեցի այն բնակավարները, որտեղ տեղի ունենալու նաև սուտ տնտեսական ծուսանիշի նվազում, դա վերելու է գործազրկության։ Առանց այդ գործազրկությունը Հայաստանի Հանրապետությունում 16-17% է, որը բավականին բարձր է։ Բայց 16-17% գործազրկություն ունեցող երկրում մտածել, որ այն մարդիկ, ովքեր չեն կարող ասել վերադառնալ Ռուսաստան իրենց նախկին աշխատանքին եւ նրանք ակնկալիք ունենան, որ այստեղ աշխատանք կնի, դա լուրջ չէ, էական հնարավոր չէ։ Այսօր Հայաստանի Հանրապետության, որպես տնտեսության համար առաջին խնդիրը գործազրկությունն է։
Գործազրկության խնդիրը պետք է լուծել աշխատատեղերը, աշխատատեղերի հարցը պետք է լուծել ներդրումներով, որը չի կատարվում։ Որոշ տնտեսագետներ արդեն իսկ կանխատեսում են, որ տրանսֆերտներից ավելի նվազումը շարունակական կլինի։ Ինչպես կարելի խոցելի հատվածների, խոցելի ոլորտների համար հնարավորինս քիչ ցավոտ դարձնել այս հարցը։ Ասեմ ձեզ, ինքը այսօրվա այն իշխանության կողմից արվող քաղաքականությունը, որը իրականացնում է, դրանք ինչ որ ձևով օգտվում են, իհարկե չի կարող որ չօգնել, բայց այն մինիմալ պահանջներից նույնիսկ ավելի ցածր է։ Եթե վերցնում եք նվազագույն սպառողական զամբյուղ հասկացողությունը եւ պարենային զամբյուղ հասկացողությունը, այդ շրջանակներում կամ դրան մոտ է նույնիսկ ավելի ցածր, այսինքն դա որևէ զարգացում չի ապահովում, որևէ ապագա չի ապահովում։ Այդ մարդը ընդհանրապես կարող է գումարը ստանալ ծասել ու վերջ։ Այսինքն որևէ զարգացում չկա, որևէ տեղաշարժ չկա, ընդհանրապես այդ մարդը կա, նույնիսկ իր աշխարհը մաշվում է, իր աթոռը մաշվում է, ընդհանրապես թողինձներեն, բայց այդպես է ստամոքսի հարցալուծվում։ Եվ սա վարվող այդ քաղաքականությունը այդ խնդիրն է դրել։ Մնացած հարցը լուծում են տրանսֆերները, որովհետև նույնիսկ այդ ընչակարգ վիճակում գտնվող մարդիկ կամ ծայրահեղ կամ աղքատության վիճակում գտնվող մարդիկ որոշակի օգնություններ ստանում են իրենց բարեկամներից, ընկերներից։ Ահռելի գումար է, 2 միլիարդ։ Դա որևէ մի տնտեսական ճյուղ, արտոնաբերություն, գյուղատնտեսություն, այդքան չի ապահովում։ Այդպիսի գումար չի։ Նու այս նաև տրանսֆերների առանձնատկությունը կայանում է նրանում, որ նա գալիս է ուղիղ ուղիղ գալիս է մեր գրպանները, ոչ մի այդ ճանապարհին որևիցե մեկը չի հասցնում այդ գումարից կողմնակի կաշարքի կամ այլ ձևերով գրավել, տրանսֆերների առավելությունն է, որ նրանք 100% նպատակային հասնում են։ Հիմա այդ հնարավորությունը ձրկելը եւ դրա ձրկելու էֆեկտը արդյունքը բացասական առումով շատ դժվար է գնահատել, որովհետեւ դա պետք է իսկապես ուսումնասիրվի, այդ մարդը ինչքանով է դրանով ապրում։ Եվ այս առումով, երբ որ մենք ասենք ինչքանով կարելի է մեղմել, իշխանությունը պատրաստ չի։ Պատրաստ չի նաև իմ ասածից բացի ինքը չունի այդ ֆինանսական միջոցները, այսօր մենք ունենք բյուջեի ընդհանրապես եկամուտների հավաքագրման խնդիրներ, ես մեծ մտավախություն ունեմ, որ մարտ ամսից սկսած մենք արևս բյուջետային համապատասխան ծախսեր չենք կարող կատարել, այսինքն այդ մարդկանց մինիմալ ծախսերի փոխհատուցելու հնարավորություն այսօր իշխանությունը չունի, բացի այն ինչ որ տալիս է, ասենք սոցիալական նպաստ, նվազագույն կենսաթոշակ կամ թոշակներ։ Եվ սա էլ իր բացասական ազդեցությունը կունենա տնտեսական զարգացման վրա, որովհետև եթե սպառման ծավալները պակասում են, դա նշանակում է ընդհանրապես տնտեսության աճի մասին խոսել կամ զարգացման մասին առավելևս խոսել անիմաստ է դառնում։